Նոյեմբերի 19-21-ը Թբիլիսիում անցկացվեց աշխարհի չեմպիոն ըմբշամարտի հուշամրցաշարը, որտեղ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի Գանձայի մարզիկները ցուցաբերեցին իրենց մասնակցություն ու վերադարձան հաղթանակով։ Քինը առիթով օգտվելով բոլորիդ շնորհակալություն կհայտնեմ, որ ուշադրություն դարձնեք միշտ սպորտին և ուրիշներ ինչ կվերաբերվի մրցաշարին, քաղաք Թբիլիսիում անցկացվեց Զարիբեկ աշխարհի չեմպիոնի հուշամրցաշարը, Զարիբեկ Բերիաշվիլուն, որտեղ մասնակցում են Հայաստանի բոլոր ռեգիոնները ուժեղագույն հմբիչներով, մոտ 250 մարզիկ կան մասնակցել, որից մեր մունիցիպալիտետից մասնակցում էին 3 հմբիչ, 3 հմբիչից 2-ը մրցանակային տեղ կրավեցին, սրանք են Թանկամյան Ռուբենը 45 կիլոգրամ քաշային և Գարիկ Լուլուկյանը 48 կիլո, նրանք իրոք փայլուն մասնակցեցին, կոտեմարդեցին, մի քիչ էլ մնացի, որ առաջի տեղ կրավեին։ Այդ երեխեքը երկար ժամանակ մասնակցում են, առաջի արդյունքները չեն նրանց, նրանք երեքն էլ, իհարկե Արշակ Լուլուկյանին բախտը չբերվեց, պարտվեց, նա էլ ուժեղագույն ըմբիշներից մեկն է մեր շրջանի, Վրաստանի հավաքականի անդամ է, ինչպես այդ երկու ըմբիշը, Թանկամյանն ու Գարիկ Լուլուկյանը։ Իրանք մարզվում են փոքրուց, մանկուց մարզվում են Քրդենաճան և իհարկե դեռ փոքր են, դեռ ժամանակ կա, որ նրանք լավ ցուցանիշի հասնեն։ Իհարկե բազմիցս մրցանակներ ունի նրանք, շատ մրցանակներ ունին։ Ես նաև ուզում եմ շեշտել այն ուշադրությունը, որ ասենք մեր ղեկավարությունը դարձնե մեզի ամիջապես սպորտին, ըմբշամարտին պայմաններ ստեղծե, որ երեխեքը լավ մարզվին, լավ վիճակ ունենան մարզվելու, մունիցիպալիտետի ղեկավարները, մեր սպորտի և երիտասարդների բաժինի վարիչը, մասնագետները, մեր սպորտդպրոցի տնօրենը, ոչ մի բան չեն խնայել, որ մեր երեխեքին աջակցեն, Մերյան շատ մեծ ուշադրություն կդարձնե, այդ շենքը, որ շինվեց Գանձա, սա ամբողջովին Մերյայի հավանավորության տակ էր, որ կար ժամանակների ընթացքում մենք կարողացանք մտնել և երեխեքին մարզել տեղ, ճիշտ է, մի քիչ կիսատ է շենքը, բայց հույս կա, որ հաջորդ տարի ավարտին կմոտեցնեն այդ ամեն ինչը և կունենանք նորանոր հաջողություններ։ 250 մասնակիցների շարքում Գանձայից մասնակցող 3 ըմբիշներից 2-ը գրավեցին 3-րդ հորիզոնական ու մեր քաղաքի անունը բարձր պահեցին ամբողջ երկրում։ Ասենք, որ այս ամիսը, հոկտեմբերը և նոյեմբերը, ինչպես ասում ենք, մենք ակտիվ մարզական աշխարհի կենտրոնում ենք մեր մունիցիպալիտետի սպորտմենները, այսինքն այն սեկցիաները, որ մենք ունենք մեր մարզական դպրոցում, որոնք գործում են և ունենք կադրեր, այս ամսվա ընթացքում բոլորը մասնակցեցին իրենց համապատասխան մարզումներին և ունեցան բավականին հաջողություններ։ Եվ հերթական հաջողությունը մեր սպորտ մարզական դպրոցի Գանձայի բազայի հիմնադրված ըմբշամարտների հաղթանակն է, որոնք անցկացվեց վերջերս Թբիլիսիում, և ինչպես մարզիչը ձեզ ասաց, այնտեղ ունենք մենք արդեն 2-րդ տեղեր, դա շատ հաճել է, քանի որ մեր ըմբշամարտիկները երբեք, այսինքն դատական ձեռն չեն վերադառնում այսպիսի մարզումներից, և միշտ ունեն իրենց հաջողությունները և միշտ իրենց ավանդունեն, որպեսզի այստեղ կամ այնտեղ մեր հանրապետության մեջ հնչի Նինոս Մինդա քաղաքի անունը, այսինքն Նինոս Մինդայի մեր մարզական դպրոցի, մեր սպորտ ծառայության առած աշխատանքների մասին։
իսկապես որ այն որ մենք աջակցում ենք ըմբշամարտին, դա այն պարզում է այն հանգամանքը, որ վերջերս կառուցված մարզա դահլիճը գնձեմ ընդհանրապես խթանեց, որպեսզի երեխաները ավելի լավ, ավելի տաք, ավելի համախմբված կատարեն իրենց մարզումները և մեկնեն տարբեր մարզումների։ Այն ինչ արել ենք, բավականին արդեն աչքի ընկնող բաներ են, և ժողովուրդը տեսնելով այս այն, որ մենք ինչ-որ բանով աջակցում ենք, դա նրանց մեծ աշխատություն է բերում, որ կարող են իսկապես զբաղվել սպորտով, կարող են մասնակցել, արդեն մարզադահլիճները տաք են, ուշադրությունը այլ է, և հենց դա կխթանի, որ սպորտը ավելի զարգացում ունենա մեր շրջանում։ Այնպես որ ունենք հաղթանակներ այս ամիսների ընթացքում, և հուսով եմ, որ էլի կունենանք։ Սպորտի զարգացման գործում մեզ ներդրում ունի նաև մեր մունիցիպալիտետը։ Այսօր Գանձագյուղում կառուցվել է մարզադահլիճ, որտեղ մեր մարզիկները կարողանում են մարզվել ու մրցանակներով վերադառնալ հայրենիք։